Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի Գորիսի նստավայրում տեղի ունեցավ Արտակ Բուդաղյանի գործով հերթական դատաքննությունը։ Դատական նիստը լարված մթնոլորտում անցավ։ Տուժող Լորետա Բարսեղյանի ներկայացուցիչ Ռուբեն Սահակյանը հանդես եկավ հայտարարությամբ, փորձելով պարզել, թե նախորդ դատական նիստի ժամանակ դատարանի դահլիճը լքած մեղադրյալի պաշտպան Հայկ Ալումյանը մասնակցում է արդյոք նիստին։ Ռուբեն Սահակյանը հղում անելով օրենքի համապատասխան հոդվածներին իր հայտարարության մեջ նշեց, որ պաշտպանը մինչև ընդմիջում հայտարարելն իրավունք չուներ լքել նիստերի դահլիճը առանց նախագահող դատավորի թույլ տվության։ Մենք տեսնում ենք հակառակ իրավիճակ, մենք տեսնում ենք, որ շահարկվում է Զուրիկ Խաչատրյանի նշանակումը որպես մարզպետ, և արդյունքում ստացվում է, որ այս դատական նիստում մեղադրյալի պաշտպանը դոմինանտ է, և ավելի է սրում իրավիճակը, որպեսզի հասարակությանը ցույց տա, որ մենք խոչընդոտում ենք դատական նիստին, իսկ դուք այս գործով չեք կարող անաչառ լինել։ Ալումյանը նշեց, որ հումորով է վերաբերում հայտարարությանը և չի ցանկանում, որպեսզի դատավարությունը դառնա անձնավորված բանավեճ։ Նշեց, որ նախորդ նիստին դատանը լքելու իր քայլը խոսքի արտահայտման ազատության դրսևորում էր գործողությունների միջոցով։ Ես ների շարունակում եմ համարել, որ այս դատավարությունը բոլոր պարագաներում չի կարող ընդանալ օբյեկտիվ, քանի դեռ գործը քննվում է Սյունիքի մարզում բնակվող և Սյունիքի մարզում աշխատող բնակիչ ամիսացող դատավորի կողմից, իսկ Սյունիքի մարզպետը այսօր Զուրիկ Խաչատրյան։ Ես մնում եմ իմ կարծիքին։ Դատական նիստին չեր ներկայացել փորձագետը, որի մասնակցությամբ պետք է վերծանվեին տեսա և ձայնաժապավենները։ Այսօր էլ չկայացա, որտեղ փորձագետը չեք ներկել։ Եթե այն ժամանակ չլքեր դալիճը, ապա նիստը կկայանար։ Հիմա հարց է առաջանում. Ո՞րն էր իմաստը լքելու։ Ակցիան շարժումով, որ դուրս եկա դատանի դալիճից, բայց չէ, որ իրավաբանը գիտակցումա, որ լքեցիր դալիճը, ուրիշ քայլ չունես, որ վերադառնա, բացի այն, որ պետք է վերադառնաս։ Ուրեմն որն է նպատակը? Գրքեր բորբոքել։ Ռուբեն Սահակյանը դատանում պնդեց իր միջնորդությունը ձայնագրությունների վերծանումը սկսել ժամը 23:06 րոպեից հետո, երբ Արտակ Բուդաղյանը ժամանում է դեպքի վայր, հակառակ դեպքում ինքը կլքի դահլիճը։ Դատական նիստը հետաձգվել է այն տեղի կունենա հոկտեմբերի 15-ին։